Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, ժամեր առաջ ազգովի ականատեսը դարձանք այն բացահայտումների, որ կատարվեց Նոր Հայաստան, Նոր Հայրապետ նախաձեռնության անդամների շնորհիվ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանատանը։ Այլևս լռելն անհնարին է, եւս մեկ բացահայտում կուզեմ անել եւ ի ցույց դնել այն բոլոր ապօրինությունները, որ կատարվեցին Եզրաս և Գարեգին եղբայրների կողմից, մանավանդ որ այդ ապօրինությունները, այդ կոռուպցիոն սխեմաները իրենց կողմից գործածվեցին ապրիլյան պատերազմի օրերին։ Սիրելի հայրենակիցներ, պաշտոնական Մոսկվայի առաջնորդարանի խողովակներով ստացված նամակագրությունս պիտի ձեզ ներկայացնեմ։ Խնդրեմ, այս նամակն եմ ստացել 2016 թվականի ապրիլի 7-ին, այն թվակրված է 2016 թվականի ապրիլի 5-ով և ուղարկված Մոսկվայի առաջնորդարանի պաշտոնական կայքից տեղի Ղրիմիմ փոխառաջնորդ Մխիթար Աբեղային, և հիմա կարդում եմ ամբողջ նամակագրությունը հոգեշնոր Հայր Սուրբ թեմակալ առաջնորդ Եզրաս Սրբազանի հանձնարարականով տեղեկացնում ենք, որ Արցախում կրվող մեր հայրենակիցներին օգնելու, ինչպես նաև սահմանամերձ և հրետակոցման տակ գտնվող բնակավայրերի քաղաքացիներին աջակցություն ցուցաբերելու համար ԼՂՀ կառավարությունը ստեղծել է հաշվի համար դրամական օգնություն փոխանցելու համար։ Եթե համայնքում կգտնվեն մարդիկ, ովքեր պատրաստակամ են օգնելու, թեմը դրամահավաք չի կազմակերպում, և դիմել են ձեզ, ապա ցուցակագրեք նշելով անուն, ազգանուն, մասնագիտություն, հեռախոսահամար, օգնության տեսակն ու չափը, այս տեղեկությունը փոխանցեք առաջնորդարան։ Ցանկանում ենք նաև տեղեկացնել, որ Արցախի ընտրվող առաջնահերթ օգնություն կարող են լինել շինարարական նյութեր և սարքավորումներ, հարգանքներով քարտուղարություն։ Ահա, սիրելիներ, այս նամակը ստանալով ուրեմն ապրիլի 5-ին ժամը 19:49-ին, հաջորդ օրը նույն Մոսկվայի առաջնորդարանի պաշտոնական էջից մենք ստանում ենք հետևյալ հաղորդագրությունը, բացում եմ ուրեմն, այն 6-ին է ստացվել ապրիլի, ժամը կարծեմ 17:41-ին, այստեղ դուք տեսնում եք երկու նամակներ, և խնդրեմ բացում ենք առաջին նամակը, որտեղ Եզրաս Սրբազանի ստորագրությամբ է, և հիմա այն կընթերցեմ մեզ համար։ Թիվ 47:1, ապրիլ 6:2016 թվական, Հայ Առաքելական Ուղափար Եկեղեցու կենտրոնացված կրոնական կազմակերպություն Ռուսաստանի և Նոր Նախիջևանի Հայոց թեմի առաջնորդ։ Հոգեշնոր Հայր Սուրբ, այսօր ապրիլի 6-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնից ստացել ենք Գարեգին Բաամենային Հայոց Կաթողիկոսի օրհնությամբ գրություն, որով նորին սրբությունը հորդորում է ԼՂՀ և Ադրբեջանի շփման գծի երկայնքով վերջին օրերին ռազմական գործողությունների հետևանքով զոհվածների, հարազատներին ու վիրավորներին օգնելու, ինչպես նաև ավերված բնակավայրերը վերականգնելու նպատակով կազմակերպել հանգանակություն և փոխանցել Մայրաթոր Արցախահայությանը մարդասիրական օգնություն ցուցաբերելու համար։ Պարզաբանում ենք, որ 3 ապրիլի 5-ին թեմի քարտուղարությունից ձեզ է ուղարկվել նամակ, որտեղ նշված էին ԼՂՀ կողմից տրամադրված բանկային հաշիվ դրամական օգնություն փոխանցելու համար։ Նկատի ունենալով Մայրաթորից ստացված թիվ 430 գրությունը, հրավիրում ենք ձեր ուշադրությունը առայն, որ հանգանակությունը, որպես հայ եկեղեցու զորակցություն Հայոց բանակին և Արցախահայությանը, անհրաժեշտ է ուղարկել կից ներկայացվող հաշվի համարին, օրհնությամբ Եզրաս Արքեպիսկոպոս։ Խնդրեմ ևս մեկ անգամ, և ուրեմն մենք հիմա փակում ենք սա, և կողքի կից ներկայացվող հաշվի համարն ենք բացում։ Խնդրեմ, կից ներկայացվող հաշվի համարը Մոսկվայի գործող հաշվի համարն է, և այնտեղ կարդում ենք,
Центральная религиозная организация Российской Новонахчеванской епархии Святой Армянской Апостольской Православной Церкви. Այստեղ նշված են հաշվեհամարները, հասցեները, Unistrum Bank գորոդը Մոսկվի, եւ այստեղ մենք ամենահետաքրքիրն ենք կարդում եւ տեսնում. Пожертвование, уже назначение платежа, СТХК, назначение платежа, айстех гервация, пожертвование на осуществление уставной деятельности. Сирели Гайрина Китснер, има Саханс Нумем Дзеш Датин, Ете, Казма Керпфуме, Драмакан Окнутюн, Амбохч, Русахайоц, Темиц, Ев Айс Намак Угаркфуме, Амбохч, Русахайоц, Зухерин, նրանք առավել քան 90 են, կարծեմ, եթե չեմ սխալվում, եւ այնտեղ назначение платежа նշվում է, ուրեմն пожертвование, հանգանակություն, устав для уста на осуществление уставной деятельности, ես չգիտեմ, սա այլ կերպ ինչ կարելի ասել, եթե մենք նպատակային գումար ենք հավաքում այսօր, եւ այդ նպատակային գումարը Արցախյան պատերազմում զոհված մեր զինվորների ընտանիքների համար պիտի ծառայեր, բնակավայրերի ուրեմն կառուցման պիտի ծառայեր, այս գումարը պարզապես այստեղ ներկայացված է որպես նվիրատվություն, նրանք իրավունք չունեին այդ կերպ, ես բավականաչափ իրավաբանների հետ եմ խոսել եւ նրանք միաձայն ասում են, որ այստեղ կոռուպցիոն սխեմա կա, քանի որ այդ նպատակներով հավաքվող գումարը, որպեսի մենք զերծ մնայինք նման կոռուպցիոն իրավիճակներից, պետք է բացվեր նոր հաշվեհամար եւ այդ նոր հաշվեհամարի վրա ուրեմն պիտի այդ գումարները փոխանցվեր, քանի որ այս գումարները ոչ թե ռազմական գործողությունների համար պիտի ծառայեին հայոց բանակի, այլ ընթացքում պիտի ծառայեն ուրեմն նրանց ընտանիքների օժանդակության համար։ Սիրելի հայրենակիցներ, սրանով բացահայտելով այս կոռուպցիոն սխեման, որ գործել են Գարեգին Բ և Եզրաս Ներսիսյան եղբայրների մեջ, այն ապացուցված է, խնդրեմ դուք էլ կարող եք ձեզ ծանոթ իրավաբանների ներկայացնել այս տեսագրությունը և լսել նրանց կարծիքը։ Այս մասով այսքանը, որտեղ շատ հուզված եմ, չեմ կարողանում ավել խոսքեր ասել այս երևույթների մասին, ես նշեցի, որ չէի ուզում այս մասին խոսել, բարձրաձայնել, բայց ստիպված եղա այսօր, որովհետև չէի պատկերացնի, որ ամենայն հայոցը կարող է իր ժողովրդի կողմից ուղարկվի վանկարկվելով, փախնել, հեռանալ, սա ինձ համար անընդունելի է, հիմա կուզեմ հետևյալ կոչով սիրելի հայրենակիցներ հանդես գալ. Սիրելի ժողովուրդ, եթե մենք մի փոքր ապավինում ենք մեր Աստծուն, եթե մի փոքր հավատում ենք Տիրոջը, եթե մի փոքր մենք ուզում ենք մեր երեխաներին տեսնել Հայաստանում, մեր հայրենիքում ապրելու, եթե մենք մի փոքր ցանկություն ունենք, որ ներգաղթ լինի Հայաստան, եթե մի փոքր մենք ունենք երազած մեր հայրենիքը, ապա խնդրում եմ սիրելի հայրենակիցներ, տեսնելով այս ամենը, վկա լինելով այս ամեն իրադարձություններին, որ այսօր կատարվում է Գարեգին Բ կոչված անունի շուրջ, խնդրում եմ, ոտքի ելեք և ձեր խոսքն ասեք, մերժեք չկաթողիկոսին, եկեք Մայրաթոր Սուրբ Էջ Միացին և միացեք Նոր Հայաստան Նոր Հայրապետ շարժմանը և ձեր բողոքի խոսքն ասեք, սիրելի հայրենակիցներ, այլևս մենք ժամանակ չունենք սպասելու, որովհետև Աստված, Տեր Աստված ողորմած է գտնվել և այսօր մեր հայրենիքին մի նոր օգնության դրան բանալի է տվել, մենք ազգովի կարողացան կանգնել և մերժել այն կեղծին, որը Սերժ Սարգսյանն էր, այսօր էլ մենք պիտի կանգնենք սիրելի հայրենակիցներ, մյուս կեղծին մերժենք և հեռացնելով նրան Աստծո ընտրյալ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի գահից նրան հեռացնելու համար։ Սիրելի հայրենակիցներ, Տերը թող գթարատ լինի և ամենքս մեր փոքրիկ լուման, մեր փոքրիկ ներդրումը ունենանք այս շարժման մեջ մերժելու Ներսիսյան ընտանիքի գահի գրավումը։ Աստված թող օրհնի մեզ, խաղաղության և սիրո մեջ պահի մեզ։ Նաև հավելեմ սիրելի հայրենակիցներ, որ 3 շաբաթներ առաջ իմ մասին, իմ անձի վերաբերյալ գրված մամուլում տեղ գտած բոլոր հաղորդագրությունները մոտ օրերին ամենա
ուրեմն հստակ ձևով կմերժվեն թղթաբանությամբ, ապացույցներով, եւ եւս մեկ անգամ կուզեմ հաղորդել ձեզ, որ ես զարմանում եմ մի կաթողիկոսի վրա, ով ինքը ինձ ուղված մեղադրանքները գիտի, որ սուտ են, եւ այդ ամբողջ նամակագրության վրա ունի իր ստորագրությունը, եւ նա մինչեւ հիմա լռում է։ Այս պահին չեմ ուզի այդ մասին խոսել, որովհետեւ դեռ առավել տվյալներ կան, որոնք պիտի ստանամ, կխոսեմ հաջորդիվ։ Թող Տերը ողորմած լինի եւ իր աչը հովանի պահի մեր ամբողջ ազգին, ի Հայաստան եւ իսկյուրս աշխարհին։ Աստված օգնական բոլորիս։ Thank you.